Մեղրը տարբեր բաղադրիչների հետ միասին ինչպիսի հիվանդություններ կարող է բուժել և կանխել։ Կերակրի սոդան թխկո օշարակի կամ մեղրի հետ խառնելու գաղափարը տարօրինակ է թվում, քանի որ, ինչպես գիտեք, քաղցկեղային բջիջները սնվում են շաքարով, սակայն այս դեպքում շաքարը գործում է լրիվ այլ կերպ։ Քաղցկեղային բջիջներն ի վիճակի չեն լինի օգտագործել շաքարը իրենց հետագա աճի համար, քանի որ կերակրի սոդան ամբողջությամբ չեզոքացնի նրանց։ Մեղրը կամ թխկո օշարակը այլ կերպ են ազդում քաղցկեղային բջիջների վրա, որոնք առողջ բջիջների հետ համեմատ օգտագործում են 15 անգամ ավելի շատ գլյուկոզա։ Մեղրը ու սոդան թափանցում են քաղցկեղային բջիջները և ոչնչացնում այն։ Բաղադրիչներ. կերակրի սոդա, թխկու օշարակ կամ մեղր, պատրաստման եղանակ. 1 բաժին կերակրի սոդան խառնել 3 բաժին թխկու օշարակի կամ մեղրի հետ, մինչև ստացվի համասեր զանգված, եփել զանգվածը մարմանդ կրակի վրա մոտավորապես 10 րոպե։ Օգտագործման եղանակը. Անհրաժեշտ է օգտագործել 3 թեյի գդալ ողջ օրվա ընթացքում։ Կուրսի տևողությունը 1 ամիս։ Այս թերապիայի ընթացքում անհրաժեշտ է խուսափել ցանկացած տեսակի մսի, շաքարի և ալյուրային մթերքների օգտագործումից։ Մեղրը և դարչինը։ Բաղադրատոմսի տարերն են մեղրն ու դարչինը, որոնց հիասքանչ միացությունը բարենպաստ ու բուժիչ ազդեցություն է ունենում մեր օրգանիզմի վրա, բուժելով մի շարք հիվանդություններ և խանգարումներ, ինչպես օրինակ սրտի կաթվածի, խոլեստերինի դեպքում և կանխում է մրսածությունն ու քաղցկեղը։ Այս բաղադրությունը բուժական նպատակներով կիրառվել է դարերի վեր և իզուր չէ, որ մեղրը անվանել են աստվածների ուտելիք, իսկ դարչնի հատկություններն էլ ավելի նպաստավոր են դառնում, երբ համակցվում են մեկ այլ բաղադրի հետ։ Այս մասին ձեզ ենք ներկայացնում այն հիվանդությունները, որոնք ժամանակ օգտակար է մեղրի ու դարչնի խառնուրդը։ Արթրիտ. Արթրիտով տարապող մարդիկ օրեկան 2 անգամ առավոտյան և երեկոյան պետք է 1 բաժակ ջուր, 2 թեյի գդալ մեղր և 1 թեյի գդալ դարչին լուծեն և ըմպեն։ Բշտիկներ. Այս պարագայում անհրաժեշտ է խառնել 3 թեյի գդալ մեղր, 1 թեյի գդալ դարչին, մածուցիկ խառնուրդ ստանալով, որն էլ պետք է քսել բշտիկների և կարմիր հատվածների վրա երեկոյան, քնելուց առաջ, արդյունքը նկատելի է 2 շաբաթ կանոնավոր օգտագործումից հետո։ Միզապարկի բորբոքում 2 թեյի գդալ դարչինը, 1 թեյի գդալ մեղրը, 1 բաժակ գոլջրում լուծելով և ըմպելով կարելի է վերացնել միզապարկում առաջացած մանրեները։ Սրտային խնդիրներ. Անհրաժեշտ է խառնել հավասար քանակությամբ դարչին և մեղր, այնպես որ մածուցիկ խառնուրդ ստացվի, այն կարելի է ուտել մարմելադի փոխարեն։ Կանոնավոր օգտագործման պարագայում կնվազի խոլեստերինի մակարդակը արյան մեջ և սիրտը պաշտպանված կլինի կաթվածից ու այլ հիվանդություններից։ Ավելորդ քաշ. Այս կախարդական խառնուրդն օգնում է ազատվել ավելորդ քաշից, քանի որ թույլ չի տալիս ճարպերին կուտակվել օրգանիզմում և մաքրում է օրգանիզմը թունավոր նյութերից։ Դրա համար պետք է 1 թեյի գդալ դարչինով 1 բաժակ ջուր երացնել, սառչելուց հետո ավելացնել 1 ճաշի գդալ մեղր։ Ջրի կեսը պետք է խմել քնելուց առաջ, իսկ մյուս կեսն առավոտյան նախաճաշից կես ժամ առաջ։ Մազաթափության դեմ. Մազաթափությունը բուժելու համար պետք է խառնել 1 ճաշի գդալ մեղրը 1 թեյի գդալ դարչինի հետ և լուծել տաք ձիթապտղի յուղի մեջ։ Խառնուրդը պետք է քսել մազարմատներին, մերսելով գլխամ մաշկը, այն պետք է թողնել 15 րոպե։ Կանոնավոր օգտագործման դեպքում մազերի առողջությունը կվերականգնվի։ Խոլեստերին. Խոլեստերինի բարձր մակարդակ ունեցող մարդկանց խորհուրդ է տրվում 2 թեյի գդալ մեղրը և 3 թեյի գդալ դարչինը խառնել կես լիտր ջրում և ըմպել ստացված խառնուրդը։ Ավելորդ քաշի դեմ պայքարելու համար պետք է օգտագործել մեղրը դարչինի և կիտրոնի հետ։ Դարչինը բազմաթիվ օգտակար հատկություններ ունի, կանխարգելում է սիրտ անոթային հիվանդությունների առաջացումը, իջեցնում է արյան մեջ խոլեստերինի մակարդակը։ Դարչինում պարունակվող մանրաթելերը փորկապություն և լուծի դեմ պայքարելու հիանալի կանխարգելիչ միջոց են։ Դարչինի հակաօքսիդանտ և հակաբակտերիալ հատկությունները ևս ունեն նույնքան կարևոր նշանակություն, դարչինի թանձրուկն օգտագործվում է որպես մրցածության դեմ պատրաստվող դեղամիջոցների բաղադրիչներից մեկը։ Բոլորին է հայտնի մրսածության դեմ հին ու բարի տատիկի դարչինով մեղրի բաղադրատոմսը, իսկ մեղրը ըստ
Ըստ գիտնականների, մեկ ճաշի գթալ մեղրի մեջ կալորիաների թիվը հասնում է 64 կկալի, իսկ մեկ ճաշի գթալ շաքարավազը պարունակում է ընդամենը 15 կկալ։ Մեղրը հեշտ է մարսվում, քանի որ նրանում պարունակվող ածխաջրերը հեշտությամբ փոխարինվում են գլյուկոզայի։ Ներկայացնում ենք օգտակար և ավելնորդ քաշից ազատվելուն նպաստող ըմպելիքի բաղադրատոմսը։ Բաղադրիչներ. 1 թեյի գդալ դարչինի փոշի, 1 բաժակ երման աստիճանի ջուր, 1 թեյի գդալ մեղր, 1 շերտ կիտրոն։ Պատրաստման եղանակը. Դարչինի վրա լցնել երման ջուրը և թողնել, որպիսի թրմվի 20 րոպե։ Ավելացնել կիտրոնն ու մեղրը։ Այնուհետև ըմպելիքը դնել սառնարանում և թողնել 30 րոպե։ Խմել օրական 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Օգտագործել 14 օր։ Կուրսի ավարտին օրգանիզմում թեթևություն կզգաք և կտեստեք, որ նախկին հագուստները լայնացած են։ Կուրսը կարելի է կրկնել 4 ամիս։ Մեղրը, կիտրոնը, սխտորը 7 տարբեր հիվանդությունների լուծման դեղամիջոց։ Ինչով է խառնուրդն օգտակար։ Մեղրը, սխտորը և կիտրոնը կախարդական թուրմ են, օգտակար հատկությունների մի ամբողջ խմբով։ Յուրաքանչյուր բաղադրիչ ազդեցության լայն շրջանակ ունի մարդու օրգանիզմի վրա։ Կախված ձևակերպումից ստացված արտադրանքի տարբերակները արդյունավետ են տարբեր հիվանդությունների դեմ պայքարում։ Որոշների պատրաստելը դժվար չի լինի, իսկ մյուսները որոշակի ջանքեր կպահանջեն։ Արտադրության ամենատարածված և միևնույն ժամանակ ամենադյուրին տարբերակը. Քայլ առ քայլ, վերցրեք 5 միջին չափի կիտրոն, լվացեք դրանք, կտրատեք մի քանի մասի, կարող եք մանրացնել բլենդերի մեջ, հանեք կորիզները, անհրաժեշտ չէ պտուղներից հանել կեղևը, այն պարունակում է մեծ քանակությամբ հետքի տարեր, վիտամիններ, մակրոէլեմենտներ, մաքրեք 5-ից 6 մեխակ սխտոր, լվացեք հոսող ջրի տակ, մանրացրեք սխտորի քերիչով կամ կիտրոնի հետ միասին մանրացրեք բլենդերով, թողեք այն 10-ից 15 րոպե բուժիչ հատկությունները բազմապատկելու նպատակով, լցրեք 0.5 կիլոգրամ հեղուկ մեղր և խառնեք, լցրեք ապակե ամանի մեջ, կափարիչը փակեք, անհրաժեշտ է ուտել 1 թեյ գդալ, օրեկան 2 անգամ առավոտյան, դատարկ ստամոքսին և քնելուց առաջ, 1 բաժակ հեղուկի մեջ նոսրացնելուց հետո, խմեք քնելուց առնվազն 2 ժամ առաջ, բուժման տևողությունը տարեկան 2 անգամ, 2 ամիս է, գարնանը և աշնանը, իմունային համակարգի համար, իմունային համակարգի վիճակը բարելավելու համար ամենաարդյունավետը վերը նշված բաղադրիչներից պատրաստված միջոցն է, կոճապղպեղի հավելումով, ոչնչացնում է պատոգեն բակտերիաները, վիրուսները, միկրոօրգանները, տաքացնում է օրգանիզմը ներսից, ինչը հանգեցնում է վնասակար թունավոր նյութերի ամենաարագ վերացմանը, նյութափոխանակության արագացմանը, թուլացնում է սխտորի կծու հոտը, ուժեղացնում է այլ բաղադրիչների իմունոստիմուլյատոր հատկությունները։ Ձեզ հարկավոր է 1 կիտրոն, 1 փոքր սխտոր, 50 գրամ մեղր, 100 գրամ կոճապղպեղի արմատ։ Կիտրոնը մանրացրեք կեղևի հետ միասին, սխտորը կոճապղպեղի արմատը նույնպես մանր կտրատեք, ամեն ինչ խառնեք ապակե տարայի մեջ, ծածկեք հեղուկ մեղրով և փակեք կափարիչով։ Թողեք 1 օր, սպառեք օրեկան 2 անգամ, առավոտյան և երեկոյան, մեծահասակները 1 ճաշի գդալ, երեխաները 1 թեյի գդալ։ Լիարդի ցիրոզի համար ձիթապտղի յուղով, դուք կարող եք փորձել բուժել լուրջ հիվանդությունը բավականին պարզ եղանակով։ Ձեզանից կպահանջվի 4 խոշոր կիտրոններ, 3 խոշոր սխտոր, 1 կիլոգրամ բնական բարձրորակ մեղր, 1 բաժակ ձիթապտղի յուղ, աղացեք և խառնեք առաջին 2 բաղադրիչները, ստացված խառնուրդին ավելացրեք մեղրը և կարաքը, դրեք սառնարանում 1 օր, օգտագործեք օրեկան առնվազն 3 անգամ 1 ճաշի գդալ ուտելուց առաջ, շարունակեք ընթացակարգը մինչև ապրանքը վերջանալը, ծերության դեմ պայքարելու համար երկարակեցության և երիտասարդության էլիքսիրը հայտնի է վաղուց, այն հորինել են տիբետցի և չինացի վանականները, այն պատրաստվում է շատ պարզ եղանակով, լվացրեք 5 կիտրոն, 3 սխտոր, անցկացրեք մսաղացով, ավելացրեք 300 գրամ մեղր, լցրեք մուկ ապակե շշի մեջ և դրեք 4 տեղում, քամեք, թող մնա մինչև 10 օր, խմեք օրեկան 2 անգամ ուտելուց 30 րոպե առաջ, 1 ճաշի գդալ, 1 բաժակ տաք հեղուկով լուծելուց հետո, պրոցեդուրան կարող է կրկնվել տարին 2 անգամ, գարնանը և աշնանը։
Երկու շաբաթ անց դուք կկարողանաք նկատել երիտասարդացման նշանները։ Դեմքի գույնը կփոխվի դեպի լավը, մաշկը կդառնա ավելի առանցքական, մազերը կդառնան փայլուն եւ մետաքսանման, ուժեղ առողջ քունը կվերականգնվի, ականջների զնգոցը գլխապտույտը կվերանա, հիշողությունը կդառնա ավելի ուժեղ։ Տեսանելի փոփոխություններից բացի կիտրոնով եւ մեղրով սխտորը ուժեղացնում է արյան շրջանառությունը, բարձրացնում է օրգանիզմի ընդհանուր տոնուսը, ակտիվացնում են մարսողության գործառույթները եւ ամրապնդվում են իմունային համակարգը։ Արդյունքում ստացված ապրանքը օգտագործելու արդյունքում տեղի ունենում արյան անոթների բարձրորակ մաքրում խոլեստերինի սալերից, օրգաններն ու հիսվածներն առավել ինտենսիվորեն թթվածնով են մատակարարվում։ Մրսածության համար սոխով։ Տարբեր համադրություններում օգտագործվող սոխը, մեղրը, կիտրոնը, սխտորը մրսածության դեմ պայքարի բաղադրատոմս են։ Գրիպի վարակների սրման ժամանակահատվածում պատրաստվում է վիտամինային կոկտեյլ։ Երկու կիտրոն և միջին չափի սխտոր խառնեք բլենդերի մեջ և հարեք։ Ավելացրեք 6 ճաշի գթալ մեղր։ Խառնեք և դրեք սառնարանում ամուր փակված տարայի մեջ։ Ընդունման տեմպը 1 ճաշի գթալ օրեկան 2 անգամ։ Հավասար համամասնության խառնված սոխրն ու մեղրը կոգնեն վերջ տալ կոկորդի ցավին։ Կեղևազրկեք և մանր կտրատեք 2 սոխ։ Ավելացրեք 5 ճաշի գթալ մեղր, լցրեք ապակե տարաների մեջ, դրեք սառնարանում 12 ժամ։ Օգտագործեք օրեկան 3 անգամ 1 թեյի գթալ ուտելուց առաջ։ Այս նյութը նախատեսված է միայն տեղեկատվական նպատակների համար։ Ձեզ ենք ներկայացնում, որ ինքնուրույն, օրինակ բուժման նպատակներով, ինքնաբուժություններով չզբաղվեք։ Եթե դուք ունեք որևէ առողջական խնդիր, խնդրում ենք դիմել մասնագետ բժիշկների։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։